Իսկ աշխատի։ 3 ամիս։ Դրանից առաջ որտեղ էիք աշխատի։ Դե ես դանաբաճիկ եմ։ Իսկ հիմա բարոկ էիք աշխատի։ Հա։ Ինչ մեքենա։ ՈՒԱԶ։ Դու։ Բանը Փաշինյան, ես օպերատոր եմ։ Ուրեմն եթե աշխատանք եմ, գյուղից ոչ մեկին չի բացակայել։ Այսօր ծառաները գնացել են 4-5 ասենք երեխաներ ունեմ, բայց բացակայել են գնացել։ Աշխատ, եթե աշխատանք ունենում, իհարկե բոլորս կաշխատենք, ինչի՞ համար։ Ինչի՞ նախորդս։ Ուզում եմ ասել, որ ուզում եմ ցավը գումարը աշխատել սկսածն։ Հարասուն տնտեսություն է, հա։ Հարասուն տնտեսություն։ Քանի տնտեսություն է։ Գյուղում 75 ընտանիք կա, 75 ընտանիք։ Բան, Սարավան, Սարավանջ ուղեձուր իրար հետ։ Այդ 3 գյուղեր իրար հետ 73 ընտանիք են ապրում։ Ամռան սեզոնին մի քիչ ավելի շատանում են բանույցը, մենք դաշնիկներ ունենք, Մալիշկայից են գալիս այդ արոտներից օգտվելու համար ուղեձուր գյուղում։ Հա։ Իսկ ընդհանուրը զմերը մնում են 46 տեղ, 18-ն էլ 61 ընտանիք։ Բայց մի բան հաշվի առնենք, որ 3000 գյուղը ընդհանրապես 8-ից են բնակվում։ Բոլորս միասին, ոնց որ արդեն ասում, երեխեք են ունեցել, արդեն մոտ 30 տարեկան են երեխեքը։ Այսօր հնարավոր չի պայել, դրա համար մնացել ենք մենակ, ծերանում ենք։ Դա ձեր մոտ անասնապահություն բան դառնում։ Կա, բայց դե այդ երեխեն չէ, չի ես մենակ, ինչ մի կոպ է պայել։ Ինքն ինքը գնացես, թե մնար անասնապահությամբ զբաղվի։ Երեխան որտեղ է, մանկապարտեզ չկա, դպրոց չկա, փոքր, այսինքն որ ելնել ցարքեզ իմաստը որն է, 4 երեք համար։ Իսկ որ բոլորը վերադառնա, մանկապարտեզ այդ օրը գալը սա։ Ոնա գնացու քաներ կան, մեզ 4-5 երեխա տարել են։ Այսինքն Ջերմոկի, Ջերմոկի բանը ծախափը բան, հա։ Ծախափը ինքը տուրիստական զոնա չի, հա։ Ձախապը ավելի քիչ է տուրիստական, հիմնականում հա, հա։ Բնակարանային տուրիզմն այդտեղ մարդիկ։ Հա, բայց ասում են ձեր Ջերմուկի ձախապի ժողովուրդը իրանք էլ են կողմնակից, հա, բանը։ Հանքերի, հանքի աշխատանք։ Ես անձամ ձախապից եմ իջես, ձախապ աշխատատեղ չկա։ Ես ես որտեղ Ջերմուկից է, հա։ Այս չէ, բնիկ զնաբերց են, աղջկանց են։ Բայց ձախապն եմ ապրել, Ջերմուկն եմ ապրել, որ դա կարելի։ Վերջին ձախապում որ արդեն աշխատանք չկա, տեղափոխվեցին ստեղ ու գոնե գոյա։ Լավ, ժողովուրդ ջան, պարզա։ Այստեղ էլ որ համայնքներն են, Բորայքն է։ Բորայքը։ Քանի կիլոմետր։ Բորայքը 11։ 11 կիլոմետր։ 15։ Սարավան, Սարավան, հետո ո՞ր Սարավան։ Դու Սարավան։ Չէ, արդեն նույն գյուղն է, էլ է դի։ Զանգերից են գնում։ Լավ, դե լավ։ Մեր քանդրանը ո՞ր բարոն փակում։ Չանը ավելի ճիշտ է եղավ, որ բնակիչները մեր գյուղի թեկուզ եւ կողմնակի բնակիչներ, այսինքն դրսից եկածներ ավելի շատ են, քան ստեղից աշխատողներ։ Դրա համար էլ արդյոք էս Զինյանը մի քիչ ճիշտ քաղաքականություն չվարեց։ Դրա համար էլ տենց է։ Դեռ այն ժամանակ քթիրը դրված էր, որ այդ տեղաբնակները մեր հարագից համանգի ժողովուրդ աշխատեն, հետո դրսից շատ աշխատողներ եկան, այստեղ մի քիչ բան եղավ, բրդումը առաջացավ, դրանից տենց բան եղավ։ Հիմա որ մեր ժողովուրդը գնացել են Մոսկվաներում Սվերդլովսկի, որտեղ որ աշխատում են վարորդներ, աշխատում կամ մեխանիզմներ են աշխատում, իրենք պատրաստ են հետ գալու։ Բայց ի՞նչ վարորդները ուշտեղ են։ Գրաստանից ես իմանում եմ, մարդիկ ո՞տ են ապրում։ Վարձով մնում էին, այս ձախապում վարձով մնում էին։ Դա չէ, այն է։ Համտեղում բանավաններ կար, բան կար։ Հանրակացարաններում։ Բայց ավելի լավ չի մարդիկ իրենց տներում ապրեն։ Դե այո։ Դե իրա ծանոթները։ Ամեն մարդ իրա ծանոթին էր դերել, էլի։ Իրանց մարդկանց դերել էին, դրա համար մեզ դեռ չի աշխատել թեմայով։ Հիմնական նպատակ է դա, որ ասենք, ոնե այս ժողովուրդը մեր ժողովուրդը աշխատեն ապրեն, թե չէ դերսից էս կան։
Բարձրը դա շինարարական փուլում է երևի, այսինքն եկել են կոնկրետ շինարարներ։ Հա։ Սիրուն չի ասել, 5 պրարա բերին չկարածին պիտի 5 հավաքեն։ Ես եմ գնացի հավաքել։ 30 ցածի կավը որ պիտի լսեմ։ Սեղում մնում է։ Ես եմ դրա թելերով ցածի։ Կավը լցրե բրծել են, արդեն թե։ Ես ավարտեցի հաջորդ ուղարկին։ Արդեն ցելաֆանները պիտի փռեին։ Դու ես մեղավոր ելի։ Որ չավարտել։ Հիմա գիտես ինչ։ Այո, հիմա գիտես ինչ, արդեն անձրևա ջրերը դրան գրի քանդը։ Որևէտեւ առուները պատրաստվել են։ Հիմա որ նորից բացվես, նորից դից քո ինչ մասն է դա։ Ես տեխնիկոմ եմ ավարտել մեքենա շինական, բայց կանքը ունեն ça բանարը որ ամեն չի արել եմ, վերջում պրարաբություն էլ արել։ Հիմա այդ կավը որ դնում եք, այդ կավը ռուսալի է։ Ռուսալին մի քանի շերտ է։ Ինչա, այսինքն մի հատ կավ եք լցնում, հետո ինչ եք լցնում։ Չէ, ուրեմն 30 սանտի անոց կավ է, երկու շերտով ենք լցնում։ 15 շերտը լցեցի, կատոկեցի։ Անալիզացիաներ, անալիզը տվեց, նորմալ է, հաջորդ է թույլ տալի, հաջորդ։ Բայց կարա այդ աշխատանքն դեռ որ ապրել մինչև շնորհակալություն։ Ճիշտն ասած, ես որ գիտեի գալյա ու իմ տան վրա, ինձ չեմ արել որ որակով եմ։ Լավ։ Դրա համար ես քիտս խոտեցի ինձ, որտե պետք էր, ասի, մեզնից մարդ էլի։ Հա։ Որ լսելը ուրիշ է, դերը ուրիշ է։ Դրա համար որ տեղի ժողովուրդը անեն այդ գործը։ Երկուսը կծած գամի։ Եթե տեղի ժողովուրդը աշխատի հենց հիմա։ Ես անընդհատ դրա մասին մտածում եի, բայց չէի պայմել այդ պատասխանը, որ ասում եի ոնց է գարանտանելու, որ այդ բաները ստանդարտները նորմալ պահվի, էլի հիմի պատասխան դուք տվեք։ Ես ասում եմ, ես արդեն դրա մասնագետը չեմ, թե քանի սանտիմետր կպահի, բայց որ արվելա դա ստանդարտով բարձր։ Ես եմ արել սանտի չէ։ Հիմա էլ արդը առաջարկում է, որ այդ 30 սանտիմետրը դարձրի 60 սանտիմետր։ Ավելի ապա։ Միշտ աշխատում։ Միշտ էլ կարողանալ այն է։ Իսկ կա որտե՞ղ է։ Ճիշտ ասած, կավի խնդիրը այն ժամանակ իրանց մոտ շատ սուրվ էր, որոշեցին ուրիշ տեղից բերեն իսկական կավ, նորմալ կավ, որը շատ ասել էր կապած էր երկրի չմերեցին։ Տեղում իրանք մի քիչ ունեին։ Հատուկ դրա համար այդ կանը դուք գրեցին, բայց մենք ունենք եւ պլաշատ կա, որտեղ որ աղացնելու է, վերջը լցնելու է, չէ՞ դուք։ Դտել նորից 30 սանտիմետր կավ են գետում, քեսը գնացի։ Իրա։ Եղա։ Մի խոսքով մեր խնդրանքը գիտեք որն է, բարով։ Որ հանգարց աշխատի։ Ես չեմ ասի աստվածն աշխատի, հանգարց չի աշխատի։ Էй, նի գիտես ինչ։ Եթե որոշված աշխատի, խնդրում եմ տեղի բնակների։ Այսօր ջերմուկցիներն են, ձախապցիներն են, սա մեր աղբերներն են, սա մեր քույրերն են, սովածարով 8 ամիս է ձմեռանը սրտին ապրում են ու աշխատանքի ժամանակ են մեղրեցին աբովյանցին ակալիացնում, դե արդարություն չեն։ Լավ, շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Լավ, սարը օգի։ Օգի չեն ավ դուք ճիշտ է։ Չորս մեզ դիքեն եք դուք։ Եսկեր ի՞նչն է, որ ձեր գյուղում անջի։ Սա մեր է, այս պամիդորը բանում է, սա մեր է։ Հավեր է, չչէ։ Հավեր է։ Ես ի՞նչ համբում, միտքը բերը։ Հավեր է, բայց չէ։ Արդո, ողու բաժին է։ Ես ողու բաժին է։